Բայց իմացար թե ինչ եղավ։ Երբ գնաց իր քո հետևից, ծիծաղկոտ ու կայտը վար, ժպիտս, զուս, շալակեց իր ունեցվածքն ու հեռու գնաց գլխի կոր։ Աչքերը թաց ու արցունքոտ ուրիշ արև գնաց փնտրի։ Երբ գնաց իր, քեզնից հետո խոր քամիներն եկան աշխարհ ու զարկեցին ճակատներին մեր կառուցած սիրոտան, որտեղ համբույրն իբրև նշան հավատի ու վստահության կնիկն էր մեր վար երազի, երբ գնաց իր։ Իսկ այդ գիշեր երկինք հմով հանկարծակի մռայլվեց, ուժով ծեցեց հողե կուրծքը երկրի, ջարդու փշուր եղավ հանկարծ ու մռայլվեց դեմքն արևի։ Դու գնացիր, քեզ հետ տարար փայլը աստղի, ու երկինքը սարսուռ կապեց և մտագնեց ցոլք նարեգի։ Եղեգները խոնարհվեցին, ծիծեռները տխուր հևքով ուրիշ երկինք չպեցին։ Մութը ամուր գրգեց լույսին, զարուրելի հողմերն եկան ու շարաչող անձրևներ ցածթափվեցին, նույնիսկ երկը սպլատակվեց։ Ահա նորից տեսնում եմ քեզ, լիալուսնի թրթրացող թաց լույսի տակ, դու ել եկար, ու արևս նորից ժպտաց, իսկ այն գիշեր երկինքները զայրացած խրիվ վարքով ծեծում էին հողե կուրծքը երկրիս։ Ինչ լավն ես դու, իմ խանդավառ, ուրախ շպիտ։